Որտեղ ես, մամ, ուր ես գնացել? Մամ ջան, խնդրում եմ հետ արի։ Ցա կարդացի նամակը Տիգրանն է ուարկել Սինչ սիրուն են շատ Տղանդերի խենթա երբ է հասցնում Սիրող սիրտը սիրելիս ամեն ինչի ընդունակ է Ես անթա զարմանում եմ Իրոք ուզում եմ որ առողջանա ու վերադառնա Չես հավատա բայց ես իրան սպասում եմ Արև ջան, ես արդեն իրոք, որ համոզված եմ, որ Տիգրանը քեզ շատ է սիրում։ Ու կարծես թե դու էլ անտարբեր ես, հա՞։ Մի տեսակ փոխվել ես, աչքերդ փայլում են։ Իսկ ուրիշ ես դարձել։ Ես երջանիկ եմ։ Շատ երջանիկ եմ։ Խոսել ես հետը, ոնց է լավա։ Լավա։ Այսօր մի քիչ վիճել ենք, բայց Ես քայլից հետո պարզա, որ չի նեղացել ինձնից։ Ինչի եք վիճել։ Կարևոր չի։ Տիգրանի հայտնվել է իմ կյանքում շատ ճակատագրականեր։ Ինքը ինձ ստիպում է, որ ես լիարժեք զգամ ինձ։ Ուզում եմ հավատալ, եթե իհարկե չես խաբում։ Քեզ չեմ խաբում։ Դու գիտես, որ ես իրան չեմ սիրում։ Սիրահարված չեմ ու նույնիսկ հրապուրված էլ չեմ։ Բայց հիմա ինձ ես տեսակ հարաբերություններ են պետք, առանց էմոցիաների։ Ես հիմա այն տարիքում չեմ, որ մինչև ականջներիս ծայրը սիրահարվեմ։ Ես վստահ եմ, որ Տիգրանի կողքին երջանիկ կլինեմ։ Ինքը ամեն ինչ կանի դրա համար։ Դա Աստված որ տենց լինի, աղջիկ ջան։ Գիտես, կյանքում երբեմն ինձ պահեր են լինում, որ դու քեզ երջանիկ ես զգում, ասենք մի խոսքից, ինչ-որ մի ժեստից, բայց հետո երբ որ բախվում ես, զգում ես, որ դա չէր քո փնտրածը։ Ես շատ կուզենամ, շատ կուզենամ, որ դուք միասին լինեք։ Ու եթե իրոք որոշել ես լավ ճիշտ հարաբերություններ ստեղծել Տիգրանի հետ ու ոչ թե զուտ նրա համար, որ անցյալդ մոռանաս, ուրեմն դա Աստված որ այդպես լինի, որ դու նոր կյանք սկսես Տիգրանի կողքին, Տիգրանի հետ, ու ես դրա համար շատ ուրախ կլինեմ։ Մանալ, որ Տիգրան ախր շատ է քեզ սիրում է։ Ախր ես էլ քեզ եմ, մեր շատ սիրում։ Ոյ մաղջիկ։ Չթողնես, վախենում եմ տունը մենակ մնամ։ Կներես, Արման չես։ Գտար մամայ։ Չէ։ Մաման այս չի կա, ուրա գնացել։ Կգա, անպայման կգա։ Ինքը այդ շուզում էր հետ ապրի։ Արման, հանկարծ էլ տենց բան չասես, լսում ես։
Մաման մեզ շատ է սիրում ու կյանքում մեզ մենակ չի թողնի։ Այ Արևիկ ջան, հերիքը գրես, թող մնա մի քիչ էլ վաղը կանես էլի։ Ես Մամ ջան քիչ մնաց վերջացնում եմ։ Այնքան շատ է հիվանդանացում գործերին հասցնում, ամբողջով վերջացնեմ, անթադ հիվանդների հետ եմ, դրա համար կեսը բերել եմ տուն։ Ես ով կլինի։ Հեսա տեսնեմ։ Արև, գիտես ինձ մոտ են տպավորություն, որ Տիգրանը ոչ մի տեղ էլ չի գնացել, թե չէ ենդեղից այստեղ անընդհատ կեզ նվերներ ուղարկում։ Ասա, որ լավ ճաշակում է։ Արդեն այն փաստը, որ նա քեզ ա սիրալվել, խոսում է իր լավ ճաշակի մասին, արև։ Ինչ ա գրում, նամակ, բան չկա, ես ինչ առիթով ա ուղարկել ես սպիտակ զգեստը։ Կա։ Եվ ինչ ա գրում։ Շատ եմ ուզում, որ ես քեզ տկրես մեր նշանադրությանը, սիրում եմ քեզ, ապրում եմ մեր տորվա սպասումով։ Արև, քո Տիգրանը ինձ արդեն անընդհատ զարմացնում ա, գիտես։ Ինձ էլ։ Շատ եմ ուզում, որ ես ամեն ինչի իրական լինի, որ երբեք չավարտվի ու երջանիկ լինենք։ Դա աստված բալեց։ Պիտի ամեն ինչ պարզեմ, ինչ գնով էլ ուզում լինի, պիտի ամեն ինչ իմանամ է տողո մասին, չեմ կարա ժամանակ կորցնեմ, արև չեմ տողի պճարսնես կյանքը, ես անգամ ավելի վատ կարա լինի քո համար, եթե կյանքը կապես է տողո հետ կորցնես համ քեզ, համ ինձ, ամեն վար կյանը տանկա։ Խնդրում եմ, շատ շուտ արի մեզ տուն, ինչքան կարա շուտ արի։ Ինչ է եղել, Միլացի։ Մաման չկա, չգիտեմ ուր ա գնացել, խնդրում եմ, շուտ արի մեզ տուն, մենք տանը մենակ ենք, վախենում ենք։
անհանգստացի, հենց հիմա դուրս եմ գալիս, 10 րոպեից է դեռ։ Լավ։ Ո՞ր ես գնում այժմ։ Online-ից։ Ինչի համար։ Նարնին ատենից գնաց երեխեքը մենակին ու վախեցած։ Բայց դու ինչ ես գնում։ Ես անգամ սխալվելու իրավունք չունեմ, որովհետև ընտրությունը իմն է։ Չեմ ուզում հիասթափվել ևս մի անգամ, որովհետև սա կլինի վերջինը։ Աստվածի մուշտուր ինձ խնդրում է, մուշտուր, որ ամենքալես մտածված անեմ, ուշտուր, որ ազատվեմ խղճահարության զգացումից։ Ինչի եմ ես խղճում Տիգրանին։ Խնդրում է մուշտուր ինձ, որ ամեն ինչ ճիշտ անեմ, ազատ ինձ ավելորդ էմոցիաներից։ Ուզում եմ ամեն քայլս լինի գիտակցված, չեմ ուզում խաբել ոչ ինձ, ոչ Տիգրանին, թող ոչ մի բան կիսատ չլինի, խնդրում եմ, խնդրում եմ, շատ եմ խնդրում։ Ան, ինչ ես փակել դուռը, կարող է մաման լինի։ Ան, բացի դուռը, չես լսում։ Հանգստացի, հանգստացի ուղալես։ Ես վախենում եմ, ես Արմանի համար շատ եմ վախենում։ Հանգստացի արյել, ես մտի, ես անցի։ Գնա։ Ինչ է եղել։ Մի վախեցի, նստի, նստի էլ հանգստացի։ Ես արթնացա, արդնացը տեսա մաման կողքիս չեր, մտացեցի հյուրասենյակում կլինի, բայց եկա ստեղ էլ չեր, ես չգիտեմ ինչ կարա պատահած լինի մամայիս։ Ալես հանգստացիր, մա թիշի, կարող է ինչ-որ ձենս լսել, երբ է դուրս եկել մաման կողքիս։ Չէ, չգիտեմ, չեմ լսել։ Լավ, դե հիմա հանգստացի, ինձ նայի մի հատ, ես մամային կգտնեմ, բայց դու մնա ապերի հետ, լավ, մնա Արմանի հետ, ու դուրը չփակես։ Դուր անկարճ չփակես, կարող ես գնա մամային մանգալու, ինքը գա տուն, դենա փագա, էլի գնա։ Լավ, դուրը բաց թող, հանգստեղը կամ ինչ նորմալ կլինի, մամայիդ հաստատ ոչ մի բան չի եղել, ես մամային կգտնեմ։ Հեռախոսը մոտ է, կա։ Ուշադ երեխի, կզանգես ինձ, եթե պետք լինի։ Եղա, ես գնացի։ Որքը կգտնի մամային։ Որտեղից սկսեմ, ուր գնացած կլնես Նարինը։ Կտակ մամայիս, մամաս էր հետա, ուրա։ Չէ, ես ձեր մամային չեմ գտել, հանգստացի, սպասի, հանգստացի մետարի մոտոս, ինձ լսի։
Ոս կեմ տալիս անպայման կգտնեմ։ Բայց որպես ես կարողանեմ հանգիստ նարնեին մանգը, լավ կլինի, որ դուք երկուսը դեռ գաք մեր տունը մնաք այսօր։ Ես ոչ մի տեղ էլ չեմ գալու։ Լսի, Վալես, հասկանում, ամեն ինչ հասկանում եմ, գիտեմ, վիրավորված ես, բայց ուղղակի ճիշտ հասկացի, եթե ես հիմա մտածեմ ձեր մասին, ես չեմ կարա ընգնեմ փողոցները ձեր մամային փնտրեմ, հասկանում ես։ Ես ոչ մի տեղ էլ չեմ գալու, ես ու Արմանը ստեղ կմնանք ու կսպասենք մամային, իզուր մի համոզի, ես չեմ ուզում տեսնել Դիանայի դեմքը, ավելի լավ ստեղ մենակ մնանք, քան ձեր տուն գանք։ Ան, ես ուզում եմ հանգիստ լինեմ ձեր համար, ուզում եմ ուղղակի զբաղված լինեմ մենակ Նարինեին փնտրելով, հասկանում ես, իսկ հենց անդա ձեր մասին եմ մտածելու։ Չէ, ես երբեք չեմ գալու այդ տուն, երբեք, ես այստեղից ոչ մի տեղ չեմ գնա, առավել ևս ձեր տուն, ես պապայիս խոստացել եմ, որ երբեք չեմ գա ձեր տուն։ Գևորգը դուրս եկավ, կսպասեմ, գա նուր կքնեմ։ Հիվանդանոս չէր գնացել, անհանգիստ եմ։ Աննայի մոտ գնացել են երեխան։ Այս ժամին ինչ կա զարմանալու։ Գևորգը ամեն ինչի պատրաստ է նրանց համար։ Ուրեմն ինչ որ բան է պատահել Ձիաննա, որ չգիտեմ, այդ երեխան զանգեց, կանչեց։ Ինձ ինչպես միշտ կոնկրետ ոչինչ չի ասում։ Չէ, իրոք ինչ-որ մի լուրջ բան է կատարում։ Ձիաննա, ինչ ես այդքան անտարբեր։ Այդ երեխան քո քույրն է։ Ճիշտ կլինի, եթե զանգահարես, հետաքրքրվես, տեսնես ինչ է կատարվում։ Եվ Գևորգին էլ դա դուր կգա, որ դու անհանգստանում ես։ Զանգի։ Հենց հիմա վերցրու հեռախոսը ու զանգիր։ Զանգիր եւ եթե պետք լինի գնա եւ առաջարկիր քո օգնությունը։ Չի պատասխան։ Ձիաննա, ճիշտ կլինի, եթե դու գնաս ու տեսնես, թե ինչ է այնտեղ կատարվում։ Լսիր ինձ, խելացի վարվիր, հասուն կին ես, ամեն ինչ չէ, որ պետք է ասեմ քեզ, չէ՞։ Լավ կգնամ, այս անգամ կանեմ այնպես, ինչպես դուք եք ասում։ Մնտրա ժամանակը չի վերցրել հեռախոսը։ Ո՞ւմ ես զանգում։ Արվին։ Մտքով հեռախոսը գտա՞ս։ Կարո՞ղ ես։ Գևորգնա, չանջա տես հեռախոսը, իմ համար զանգում չես վերցնում, դրա համար Աննայի հեռախոսը եմ զանգել։ Ու մենք ստեղ քո օգնության կարիք ունենք։ Աստված իմ, Գև, ինչ ա եղել։ Նարինեն տանից դուրս ա եկել ու երեխեքին մենակա թողել։ Բերի իրան վատ ազգում, ոնց որ նոպաներ են սկսվել։ Ես վերջին անգամ զգացի, գիտես, որ Նարինեն լավ չի, ասեցի էլ գնա ստուգման։ Արև, պիտի խնդրեմ երեխեքին գոնե մի օրով վերցնես քո մոտ, որ ես կարողանամ հանգիստ Նարինեի որոնումներով զբաղվեմ։ Հա, հա, իհարկե, ոչ մի խնդիր, ձեզ ոնց է հարմար, ես գամ այդտեղ, թե դու երեխեքին կբերես։ Չգիտեմ, ինձ թվում ավելի ճիշտ կլինի իրանց բերեմ ձեր տուն։ Բեր, բեր, սպասում եմ։ Շնորհակալ եմ, Արև։ Դե, արագ եկեք, սպասում եմ։ Լավ։
Եթե չեք ուզում մեր տուն գաք, պիտի գնաք Արևիկ ինձ տուն ստիպած, ինչ ունենք։ Արևիկ չա եղել, ով ես զանգում։ Գևորգներ, Աննան ու Արմանն են գալիս մեր տուն։ Աննան հազիվ կլինց, գև ինչերի միջով են անցնում ես երեխեքը, մի հարվածից ուշքի չեկած մյուսը։ Նարն է ոչ տեղը խմել, ոչ էր բժշկի է գնացել։ Ինչ ունեցար։ Իրա բժշկի հետ եմ խոսել։ Գոնե երեխեքի մասին մտածեր։ Եթե ես անգամը իրան տրանոքի ուժերան, ես այդ երեխեքին ոչ մի բանով չեմ կարող օգնել։ Կտանեն մանկատուն ու վերջ։ Հիմա պետի Նարինեին գտնես։ Ինք են վիճակում, որ ոչ մի քայլի համար պատասխանատու չի։ Չգիտեմ որտեղից սկսեմ, որտեղ մանգամ։ Չես ուզում ոստիկանություն դիմել։ Այսօր չէ, այսօր կփորձեմ ես ինչ-որ բան անեմ, եթե չստացվես կզանգեմ։ Վախենում եմ հետո ուշ լինի։ Ուզենք ուշ չի լինի, լավ ես դուրս գամ, ժամանակ չկա կորցնելու, ապրես, էլի դու օգնեցիր ինձ։ Ինչի համար, դու գիտես, որ ես Աննային ու Արմանին եմ երեխեքի նման սիրում եմ։
Հարունակ, զանգել եմ քեզ։ Խառնի ամուր հեռախոսին այլ ժամանակ չի եղել։ Որտեղ էիր։ Աննենց։ Ես այնտեղից եմ գալիս։ Աննենց էր գնացել։ Հա, գնացել էի, բայց ոչ ոք չկար, դուռը փակ էր։ Ինչի՞ ես գնացել։ Դու էի գնացել, որ օգնությունս առաջարկեի։ Տեղափոխվել են։ Հա։ Արնեն գիշերերը գնացել է տնից։ Երեխեքը արթնացել են, տեսել են տունը չի բախեցել էին։ Ես այդ տարա արևիկ ենց տունը։ Ինչ։ Երեխեքին չի կարա թողեի մենակ ընդղես, նարեն է ինչ եմ գտել։ Պիտի մի տեղ տանեմ։ Իսկ արևիկը սիրով ընդունեց երեխեքին։ Իսկ ինձ ինչի չզանգեցիր։ Որովը դեպքո պատասխանի ինձ նախորոք պարզ էր։ Բարի Լույս։ Բարի Լույս։ Ո՞նց եք քնել։ Մամաս չեն գտել։ Չէ, Արման ջան, Գևորգը դեռ չի զանգել։ Այսինքն չեն գտել։ Արևիկ, եթե պետք լինի, ես էլ կգնամ Գևորգի հետ, կփնտրեմ մամայիս։ Հիմա սենց ենք պայմանավորվում։ Դուք չեք անհանգստանում ու ոչ մի բանի չեք խառնվում։ Ես համոզված եմ, որ մենք անպայման մամային կգտնենք։ Հիմա հաց կերեք, հետո կզանգենք Գևորգին, կտեսնենք ինչ նորություն կա, լա՞։ Դե կերեք, ես էլ գնամ մամային կանչեմ գամ։ Իսկ երեխեքի մոտ գնալու ես։ Նա սկզբում մի բանդանոց կմտնեմ, հետո կգնամ գործերով։ Գև, երեխեքին բեն մեր տուն։ Թող մնան մեր տանում է որոշ ժամանակ։ Ինչի համար։ Դե ես երկար մտածեցի քո ասածների մասին ու եկա այն համոզման, որ իրանք իմ հարազատներն են ու ես ծանր ժամանակ չեմ կարող առանց մենակ թողնել։ Բավականին սահուն ասացիր, երկարս փորձեր անգիրանս այդ տեքստը։ Գև, ես խղճում եմ նրանց ու ուզում եմ օգնել։ Թող գան մեր տանը մնան, ես ամեն ինչ կանեմ, որ իրենց լավ զգան։ Իրենց խղճալ չի պետք, իրենց օգնել է պետք ու սիրել։ Դե ես հենց այդ էլ ուզում եմ անել, ուզում եմ բերեմ ու օգնեմ նրանց։ Իսկ ինչը փոխվեց Երևանից։ Ասում էիր ատում ես, գիտեմ, դեղ իրանք ես հարազատ չեն ես կոմենքում։ Ինչ փոխվեց։ Գև։ Չէ։ Երեխեքին բերեմ, կանպատվես, կնեղացնես, վերջում լացերով կգնաս տեղից, կամ կփախնեն։ Ես ուրիշ ձև կպահեմ ինձ, խոստամ։ Չէ ձյան, չեմ բերի, որովհետև Աննան են չի ուզում, որովհետև ձեր ատելությունը իմ արդեն փոխադարձ է։ Ես կխոսեմ Աննայի հետ ու Աննան կգա այստեղ։ Ինչ ես եկել Ձյաննա։ Ես չեմ կարծում, որ այսպես հարմար է խոսել։ Այս անգամ ինչն ա բերել քեզ մեր տուն։ Գիտեմ, որ Աննան էստեղ է, ուզում եմ հետը խոսել։ Աննան իր սենյակում քնած է։ Քնած է ժամին։ Լավ, ես կսպասեմ։
Չեմ կարծում, որ Աննան կուզենա քեզ հետ խոսել։ Ինչ ես ուզում դու այդ երեխայից։ Այդ արդեն ձեր խնդիրը չի։ Ես ձեզ մոտ չեմ եկել։ Ես եկել եմ Աննայի մոտ, որ խոսեմ հետը։ Բարի եղեք, կանչեք նրան։ Երեխաները հիմա այն վիճակում չեն, որ ցանկություն ունենան քեզ հետ խոսելու։ Ու եթե գիտես, որ Աննան էստեղ է, հուսով եմ, որ գիտես նաև ինչի է էստեղ պատճառը, այնպես որ դժվար թե ուզենան տեսնել կամ խոսել քեզ հետ։ Դուք ով եք։ Դուք Աննայի համար օտար մեկն եք, իսկ ես նրա քույրն եմ։ Ձեր կարծիքով դուք ավելի շատ եք անհանգստանում, քան ես։ Չեմ կարծում, որ Աննան կուզենա խոսել քեզ հետ։ Իսկ դուք ասեք նրան, որ եկել եմ, ուզում եմ խոսել։ Ես վստահ եմ, որ ինձ կլսի։ Համեցեք ներս։ Ձեր սենյակում է։ Հա, դե դու էլ պարկեիր, այստեղ մի քիչ հանգստանայիր։ Չեմ կարողանում։ Աննա Բալես, այնտեղ հյուրասենյակում։ Հա, գիտեմ, տեսեցի։ Ես ամեն ինչ արեցի, որ գնա, ես հասկանում եմ, որ դու հիմա ոչ մի ցանկություն չունես որևէ մեկի հետ խոսելու։ Հատկապես նրա։ Խնդրեց, որ քեզ կանչեմ։ Ես ամեն ինչ լսեցի, բայց խնդրում եմ իրան փոխանցեք, որ ես իրան չեմ ուզում տեսնել։ Աննա ջան, գուցե խոսես, հա, հետը։ Չէ, խնդրում եմ իրան փոխանցեք, որ ես ոչ իրան ուզում եմ տեսնել, ոչ էլ լսել։ Ես իրան չեմ ուզում շփվեմ։ Դե լավ, ոնց կուզես, Բալես։ Դու էլ պարկե էստեղ մի քիչ հանգստացի, փորձի քնես, Բալես։ Կփորձեմ։ Եվ Տիկին Գայանը։ Աննա ջան, Արևիկը չի զանգել, նորություն չկա մամայիցս։ Չէ, դեռ չի զանգել։ Աննան չի ուզում խոսել քեզ հետ։ Ինձ խնդրեց փոխանցեմ, որ չի ուզում քեզ հետ խոսել, այնպես որ կարող ես գնալ։ Ես այդքան հրեշի եմ նման։ Ես Աննայի ասացն եմ փոխանցում, ես ինձանից ոչինչ չեմ հնարել։ Բայց խոսելու մեջ ինչ կա, ես ընդհանրապես երկու բան փոխանակելու ու իմանայի նրա որպիսիությունը։ Ես չգիտեմ, թե ձեր մեջ ինչ ա եղել, եւ թե ինչի ա այդ երեխան քեզանից այդքան նեղացել։ Բայց ինձ թվում է, որ եթե նույնիսկ ձեր խոսակցությունը տեղի ունենար, դրանից ոչ մի լավ բան դուրս չէր գա։ Ես ձեր խորհրդի կարիքը չունեմ։ Ես ընդամենը մտնելու եմ, խոսեմ հետը ու գնամ։ Չեմ սպանելու Աննային։ Գիտես, եթե որ դու քո տանը կլինես եւ երեխաներն էլ քո տանը կլինեն, արա այնպես, ինչպես ինքը քեզ ուզում։ Բայց հիմա նրանք իմ տանն են։ Եվ ես պատասխանատվություն եմ կրում նրանց համար։ Եվ եթե Աննան չի ուզում քեզ հետ խոսել, ուրեմն ես թույլ չեմ տա, որ դու մտնես նրանց սենյակը, նույնիսկ 5 րոպեով։ Լավ կլինի, վերջապես գնաք։ Ժամը 1 զանգում է արդեն, ես էլ չգիտեմ ինչ պատասխան տամ։ Նարինեի միջև չգտնենք, երեխեքը չեն հանգստանում։ Ամեն ամենաշատը վախենում մեր մանկություն գնալուց։ Ամբողջ գիշեր չեն քնել երկուսն էլ։ Լացում էին ու մամային էին ուզում։ Հրաշի չկա,
Արմեն երեխա ոչ մեկ չի ռստայի, ու եթե ոստիկանությունում իմացան, երեխեքին գտնան ու անկատում։ Դրա համար չես ուզում, որ ոստիկանության ասենք։ Ու պատկերեսում չունեմ Արմեն ու կարա գրանցած լինի։ Կեր մի բան եմ մտածել։ Ինչ։ Ասում եմ կարող է գնացել իրենց ին շենքը։ Խնված շենքը։ Իրան ման հիվատների մոտ լինում է։ Անցյալներ կան խառնում են իրարին, ինձ թվում է գնացել այնտեղ։ Ճիշտ ես ասում, ճիշտ ես ասում, որ պետք է ոչ չեն անցել։ Չի Աննան գնաց։ Աննա ջան, հենց նոր գնաց։ Ես փոշմանեցի, ուզում եմ խոսել իրա հետ։ Աննա, բայց ես շատ չեմ ուշանա, ընդամենը 5 րոպե։ Հեսա կխոսամ կգամ։